100 անուն պաստար 1900-ից 5900 դրամով իդեալ համակարգի խանութ ծրագրերում Հանդիմությունը մեղադրում է քաղաքական իշխանությանը տեղ համայնքում տեղի ունեցած միջադեպի համար կներեք բայց սա հերթական ուրեմն բացահայտումն է ընդդիմության էության, որովհետև նաև երեկվա փակ հանդիպման ընթացքում ընդդիմության համար ակնհայտ է եղել, թե ինչպես են տեղի ունեցել դեպքերը, եւ սա ակնհայտորեն Ադրբեջանի հերթական սադրանքն է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, սուվերեն տարածքի նկատմամբ։ Եվ երբ որ այս դեպքում Հայաստանի Հանրապետությունում գտնվող որևէ սուբյեկտ, առավել եւս Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, ոչ թե ասում է հասցեական, որ սադրանքը տեղի ունեցել Ադրբեջանի կողմից, այլ ըստ էության, այսպես ասած, սկուտեղի վրա մատուցում է Ադրբեջանին մի թեզ, ըստ որի Հայաստանի քաղաքական ղեկավարությունն է մեղավոր է իրավիճակի համար, կներեք, բայց այստեղ մենք կրկին ուրեմն գործ ունենք 5-րդ Շահրասյան գործելավոճի հետ։ Եվ սա ըստ էության հերթական բացահայտումն է ընդդիմության ուրեմն որպեսիության շնորհակալություն։ Անի բարել ես ավելի ասում, որտեղ սա շատ կարևոր թեմա է շահարկվող, նաև երեկվա քննարկման ժամանակ ակնհայտ դարձավ մտահոգությունները իրավիճակի ոչ թե ով է մեղավոր, այլ այս իրավիճակները բացառելուն էր միտված երեկվա ամբողջ քննարկումը, եւ դա ողջունելի է ըստ էության, իսկ որ այնուամենայնիվ Հայաստանի զինված ուժերը հակահարված տվեցին, իհարկե ունեցանք զոհեր։ Ես չեմ ուզում արդարացնեմ, որ այն բանով մխիթարվենք, որ նրանց զոհերը ավելի շատ են եղել, մեր ավելի քիչ, բայց այնուամենայնիվ, եթե մեր նման կեսվածքը զինված ուժերի չունենային, ադրբեջանական ուժերը շատ ավելի խորք կթափանցեին և կտեղակայվեին այդտեղ։ Եվ ես կարծում եմ, որ հետագայում մենք պետք է ելնենք այն իրողությունից, որ զինված ուժերի և կարողությունները, և ուժը, և բովանդակությունը պետք է լինի այն մակարդակի վրա, որը պետք է լուծի իր առջև դրված խնդիրը, այն ինչ որ մերնա, դրանից ավել, եթե հակառակորդը ոտնձգություն պետք անի, ինքը պետք է իմանա, որ հարվածը ստանալու, եւ այդտեղ իշխանությունների հանձնարարական լինել չունենի նշանակություն, զինված ուժերը իրենց առջև դրված խնդիրը առանց հանձնարարականի էլ պետք է իրականություն դարձնեն։ Առողական քննություն բնականաբար անպայման կլինի, որովհետև առանց դրա չի կարող, որովհետև եթե խոսում ենք թերացումների մասին երեկել ենք խոսել, դա որպեսի ավելի շեշտադրված եւ ճիշտ առարկայական մոտեցում ունենա, անպայման մասնագիտական քննության արդյունքում պետքա գանք որոշակի եզրահանգումների։ Աստղիկ ջան, ներողություն եմ խնդրում, կարող եք մեկական հարց տալ։ Ես դա էլ ասեմ, ԱԱՀ-ում անպայման կլինի, նաև առժեշտության դեպքում զինված ուժերում էլ կլինեն ծառայական քննություններ, որտեղ այստեղ եւ սահմանապազորքերը ունեցել են գործառույթ, եւ զինված ուժերն են ունեցել, այստեղ ներդաշնակման խնդիրներ կան, նաև այն խնդիրը, որ դուք բարձրացրեցիք, այնուամենայնիվ հարց ու պատասխանի ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետը երբ որ ասում էր կոնկրետ հանձնարարականներ են եղել, մնում է այդ հանձնարարականները ուսումնասիրվի ծառայական քննության արդյունքում ինչ մակարդակով են կատարվել կամ չեն կատարվել, թե չեն կատարվել, ապա պատճառները որտեղ են, որովհետև երեկվա լսումների ժամանակ նաև մեր համար, նաև մեր ընդդիմադիր գործողների համար իրավիճակը ավելի պարզ դարձավ, որ այնուամենայնիվ զինված ուժերը իրականացրել են իրենց առջև դրված խնդիրը, տվել են զոհեր, կանգնեցրել են հակառակորդի սադրանքները, եւ ավելին, մենք երբ որ ԱԱՀ-ն տարածում էր հաղորդագրություն, որ որոշ բարելավումներ այդ օրերի ընթացքում գոյություն ունեն, նաեւ այդ բարելավումների նյութական բովանդակության մասին խոսակցություն եղել եւ գլխավոր շտաբպետը ներկայացրել է դա։ Եվ այդտեղ որևէ լարվածություն կամ հարցեր չի առաջացել, որովհետև ամեն ինչ հիմնարված եղել, եւ ես նկատեցի, որ շատերն էլ տիրապետում էին նաեւ այն ինֆորմացիային, որ ուզում էին լսեին գլխավոր շտաբի պետից։